Ոմանք մեղադրում են Խաչատուր Աբովյանին այն բանի համար, որ լինելով հայ նոր գրականության հիմնադիրը, հենց ինքը Խաչատուր Աբովյանը օգտագործել է ոչ հայերեն բառեր։ Օրհնվի էն սահաթը, ձեր լեզուն ղայիմ պահեք եւ այլն։ Խաչատուր Աբովյանը, եթե իր ժամանակ խոսեր ոսկեղենիկ հայերենով, Խաչատուր Աբովյանին երևի շատ շատերը չհասկանային, քանի որ բավականին վատ վիճակում էր հայերենը այդ ժամանակ։ Դպրոցների թիվն էր քիչ, հիմնականում ծխական փոքրիկ դպրոցներ էին։ Զանգվածն էլ գյուղական զանգված էր։ Նույնիսկ մի տեղ օգտագործելով ակնոց բառը, կողքին փակագծերի մեջ գրել է գոզլուխ, որ ընթերցողը հասկանա խոսքը ինչի մասին է։ Ի դեպ, Խաչատուր Աբովյանը «Վերք Հայաստանի» վեպը տպագրված չի տեսել, այն լույս է տեսել նրա անհետանալուց 10 տարի հետո։